հետո կսկսեն արևմտյան պաշտոնյաները Ադրբեջանը ասել, որ դե հենա մենք խոսում ենք, այսինքն Հայաստանի կարիք էլ չկա, որպես ով ասես որ պետքա լիներ, բոլորն էլ դա ճանաչում են որպես Ադրբեջանի մաս, հենա նույն Ռուսաստանն էլ է ճանաչում, հա, նեհա ինչ-որ ներկայացուցիչներ են, նորմալ է, մենք որ նենց չի որպես պետություն ենք ճանաչում, ուղղակի ինչ-որ մարդկանց խումբ է, իրանց ներկայացուցիչն ունեն, խոսում ենք, որ վերաինտեգրենք, իհարկե սուր ծայրով սա պարզ է, մեր, այսինքն հավաքական հայկականության Հայաստանի շահերին է վնաս, բայց նաև Ռուսաստանի դեմ է ուղված, որովհետև այդ ժամկետը, երբ որ լրան է 25 թվականին, 2-2.5 տարուց, գալու են ռուսներին ասեն, ես մարդիկ են, հա, կան, ապրում են, մենք իրանց հետ խոսում ենք,